Սիրելի պատանի հայրենակիցներ, Աստծուն ճանաչելը սքանչելի ճանապարհորդություն է։ Գիտես, որ Աստված ուզում է ամեն օր ժամանակ անցկացնես իր հետ։ Մենք Աստծո հետ անցկացրած այդ յուրահատուկ պահը անվանում ենք մենիկ պահ։ Դա մի պահ է, երբ նստում ես մի հանդարտ վայրում, կարդում և մտածում ես Աստծո մասին, աղոտքի միջոցով խոսում ես նրա հետ։ Սիրելի պատանիներ, հրաշալի հաղորդակցություն հաղորդաշարը պատասխանում է հարցերի, որոնք կարող են առաջանալ քո մեջ։ Օրինակ, ինչու հնազանդվեմ Աստծուն, երբ ուրիշները դա չեն անում։ Կամ, ինչու է Աստված թույլ տալիս, որ վատ բաներ պատահեն։ Արդյոք Աստված միշտ պատասխանում է աղոթքներին։ Դե, սիրելի պատանի, պատրաստ ես ճանապարհորդության։ Եթե այո, ապա հետևիր հրաշալի հաղորդակցություն հաղորդաշարին։ Բարև ձեզ, սիրելի պատանիներ, ինչպես է այսօր ձեր տրամադրությունը։ Հուսով եմ, որ լավ է, քանի որ կրկին հանդիպեցինք Արարատ TV-ում հեռուստաընկերության եթերում։ Այսօրվա մեր թեմաները հետևյալն են. Ինչու է լավ խորհուրդը կարևոր, և նաև ինչպես տարբերեն վատ խորհուրդը լավ խորհուրդի։ Աստված ընտրեց Մովսեսին, որպեսզի նա լինի ժողովրդի առաջնորդը։ Երբ մարդիկ որևիցե հարց էին ունենում, ապա դիմում էին Մովսեսին, և նա նրանց լավ խորհուրդ էր տալիս։ Առավոտից մինչև երեկո կանգնած մարդիկ իրենց հերթին էին սպասում, որպեսի խոսեին Մովսեսի հետ։ Մովսեսը բնականաբար շատ էր հոգնում։ Հոթորը Մովսեսին ասաց, որ այդ մենակ անելը շատ դժվար է։ Հոթորը բարի խրատ տվեց Մովսեսին։ Հոթորը Մովսեսին ասաց, որ նա ընտրի որոշակի աստվածավախ մարդկանց, որոնք կարող են իրեն օգնել այդ գործում։ Մովսեսը լսեց նրա խրատին և հետևեց իր խորհրդին։ Ուրիշների օգնությամբ Մովսեսի գործը ավելի հեշտացավ։ Խելացի քայլ է, երբ լսում ես լավ խորհրդատուների ասածները։ Լավ խորհրդատուները կարող են օգնել քեզ հնարավորինս չափով, որ սխալներ քիչ անես, կամ էլ ընդհանրապես չանես։ Նրանք քեզ կարող են աստվածաշնչյա որոշակի համարներ բացատրել, որոնք դու լավ կհասկանաս։ Լավ խորհրդատուն կարող է օգնել քեզ, որ ճիշտ որոշումներ կայացնես։ Օրինակ, ովքեր լինեն քո ընկերները, կամ էլ որ ակումբին պետք է միանաս։ Նույնիսկ եթե շատ գիտելիքներ ունես, կարիք ունես նորից էլի բաներ սովորելու։ Մովսեսը բնականաբար ժողովրդի առաջնորդն էր, սակայն ինչպես տեսան, նա լսեց Հոթորի խրատը։ Առակած 9-րդ գլխի 9-րդ խոսքը հետևյալն է ասում. «Իմաստունի խրատ տուր, և նա այլ ավելի իմաստուն կլինի»։ Շարունակիր սովորել Աստծո խոսքը։ Հնազանդվիր Աստծո խոսքին, և հետո մի օր էլ դու արդեն կսկսես ուրիշներին լավ խորհրդատու ծառայել։ «Եկ և հետևիր առաջնորդին»։ Բղավեց Կարենը և ցատկեց հեծանիվի վրա։ Արմենը լսեց նրան և ընթացավ Կարենի ճանապարհով։ Նրանք սկզբից մի մայթով ընթացան, այնուհետև անցան մյուս փողոցը, հետո մյուսը, այնուհետև կրկին ընթացան առաջ։ Այնուհետև նրանք հայտնվեցին խիտ մայրուղում, այդտեղ չէր թույլատրվում հեծանիվ քշելը, սակայն նրանք այդ բանին չհետևեցին։ Եփեսացիների 6-րդ գլխի առաջի խոսքը ասում է. «Որդիներ, հնազանդվեք ձեր ծնողներին, որպեսզի երկրի վրա երկար կյանք ունենաք»։ Կատարելով ընկերոջդ վատ խորհուրդը, քեզ լավ չես զգա, Աստծո Սուրբ Հոգին ապրում է քո ներսում, և նա քեզ կհիշեցնի, թե որ պարագայում ինչպես վարվես։ Հոգին քեզ հիշեցնում է բաներ, որոնք դու լսել ես Աստծո խոսքին։ Լավ խորհուրդը միշտ համապատասխանում է Աստծո խոսքին։ Աստծո խորհուրդը իմանալով, դու կարող ես հեշտությամբ տարբերել լավ խորհուրդը վատ խորհուրդից։ Ճիշտ է, երբեմն, երբ որ ճիշտ քայլեր ես անում, դա հնարավոր է քեզ հաճելի չթվա։ Արմենը որոշեց չհետևել Կարենի խորհրդին, քանի որ գիտակցեց, որ այդ վարյում հեծանիվ քշելը արգելվում է։ Նա տուն վերադարձավ։ Աստծուն խնդրիր, որ նա քեզ օգնի հասկանալու և անելու այն, ինչը ճիշտ է։ Այսօրվա մեր թեման այսքանն էր։ Հիմա կուղեմ ձեզ մեր այսօրվա հարցերը, որոնց պատասխանները ուղարկել ինտերնետային կայքին։ Առաջին հարց. Ինչ բաներ կարող ես սովորել լավ խորհրդատուից։ Եվ երկրորդ հարց, ինչպես է Սուրբ Հոգին օգնում քեզ տարբերել վատ խորհուրդը լավ խորհրդից։ Հիմա եկեք աղոթենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Սիրելի Հայր Աստված, շնորհակալ եմ այն անձնավորությունների համար, որոնց տվել ես լավ խորհրդատու ինձ համար, որպեսզի սխալներ չգործեմ։ Օգնիր, որ միշտ ճիշտ ընտրություն կատարեմ և լսեմ լավ խորհրդատուներին։
ինչպես նաև տարբերեմ լավ խորհուրդը վատ խորհրդից։ Խնդրում եմ օգնիր, որ միշտ հետևեմ քո խոսքին և հնազանդվեմ քեզ։ Հիսուսի անունով, ամեն։ Սիրելի պատանի, հուսով եմ, որ այս դասընթացից հետո, երբ որևիցե մեկը քեզ կփորձի խորհուրդ տալ, նախ եւ առաջ կկշռադատես, արդյոք այդ խորհուրդը ճիշտ է, թե սխալ։ Այսօր այսքանը, Աստված ձեզ հետ, մինչ մեր հաջորդ հանդիպում։